Հարգելի հայրենակիցներ Օրվա իշխանությունները Հայաստանը ներքաշել են աշխարհակ քաղաքական մեծ արկածախնդրության մեջ կանգնեցրել պատերազմի առաջ մինչդեռ մեր ժողովրդին անհրաժեշտ է խաղաղություն որովհետեւ ուրիշ չդառնան որովհետեւ մենք մեր ձեռքով մեր տները ճայրենք փախստական չդառնանք Սիրելի ժողովուրդ Ձες 2021-ին խაფեցին խոստանալով որ կբերեն խաղաղություն, կպայքարեն Արցախի ինքնորոշման իրավունքի իրացման համար, հայ-թուրքական բանակցությունները կվարեն առանց նախապայմանների, կզարգացնեն հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունները։ Տեղի ունեցավ ճիշտ հակարակը։ Պատերազմն ու զոհերը վերջ չունեն։ Խախտված է մեր երկրի տարածքային ամբողջականությունը։ Երևանը կարող է Դոնբասի կամ Հալեպի օրն ընկնել։ Իմասրանք ասում են Հայաստանում խաղաղություն կլինի միայն Արցախն ադրբեջանին հանձնելու գնով։ Սա Հայաստանի ոչնչացման ծրագիր է, քանզի Արցախից հետո գալու է Սյունիքի, հետո Սևանի, ապա Երևանի հartsը։ Հայաստանի ոչնչացման ծրագրի մասը կազում նաև Ռուսաստանի եւ արեմուտքի միջով կրվա խնձոր դառնալը։ Արեմուտքի Հովանու ներքո համաձայնելով Արցախն ադրբեջանին հանձնելուն Օրվա իշխանությունը պատրաստվում է դուրս բերել ռուս խաղապահներին Արցախից ու ռուսական ռազմաբազան Հայաստանից։ Դրանից հետո թուրքական զորքի մուտքը Հայաստան կդառնա տեխնիկայի հարց։ Մեզ ժողովուրդը պետք է իմանա այս հրեշավոր ծրագրերի մասին։ Հարգելի քաղաքացիներ, դուք պատրաստ եք այդ սցենարին հանուն մեկ մարդու շահերի բավարարման։ Այդ մարդու բարձ քաղաքացինությունը Հայաստանը վերածում է նոր Ուկրաինայի։ Ռուսաստանը դասեր քաղեց 2008-ից ու չհամաձայնեց իր քաղաքացիների կյանքի գնով հակառուսական երկրորդ ճակատ բացել։ Իսկ ահա Հայաստանյան իշխանությունների միջոցով մեր երկիրը դառնում է մեծ խաղի փոքրիկ մանրադրամ։ Պաշտոնական Երևանը Հայաստանը հակառուսական պայքարի զոհասեղանին դնելու խոստումը տվել Վաշինգտոնին, սիրախախ սկսել Թուրքիայի հետ, տശ്ചնամի հրջակել Ռուսաստանին իդեպ մեր գործընկեր Զատուլինին արքելեն Հայաստան մտնել կրկնելով ադրբեջանի քայլերը։ Պատկերացնու՞մ եք, թե ինչ կմնա Հայաստանից, եթե այստեղ ծուր ձևով բախվեն արևմտքի, ռուսաստանի, Իրանի, Թուրքիայի, Ադրբեջանի, Իսրայելի շահերը եւ մեկը մյուսին փորձի դուրս մղել մեր տարածաշրջանից հայերին թնդանոթի մի սարքելու միջոցով։ Հարգելի հայնագիստեր, մենք հայտնվել ենք մեծ աղետի նախաշեմին որի համաձ 44-օրյա պատերազմի հետևանքները խաղու պար կարող են թվալ։ Պատերազմ պետականության կորուստ 1915-ի կրկնություն թույլ չտալու համար պետք է ոգքի կանգնենք։ Խաղաղությունն ու այս իշխանությունները անհամապատերելի են։ Հայաստանի շահերն ու այս իշխանությունները անհամապատերելի են։ Ավարտ եք խնդրում։ Կամ, կամ։ Շնորհակալություն։ Պապկենտունյան, հանում եք։ Վաղարշակ Հակոբյան, հանում եք։